Համավարակով եւ ապա 2020 թվականի սեպտեմբերի 27-ին սանձազերծված պատերազմով պայմանավորված դժվարություններով ու մարտահրավերներով լի ուսումնական տարին մոտենում է ավարտին։ Արցախի պետական համալսարանում այսօրվանից մեկնարկել են բակալավրիատի արկա եւ հերակա մագիստրատուրայի արկա ուսուցման համակարգերի 2020-2021 ուսումնական տարվա ավարտական կուրսերի ամփոփիչ ատեստավորման քննությունները, ավարտական աշխատանքների եւ մագիստրոսական թեզերի պաշտպանությունները։ ԱՌՊՀ ուսումնական գործընթացի կազմակերպման բաժնի տվյալներով 2020-2021 ուսումնական տարում ամփոփիչ ատեստավորման ստուգումներին բակալավրիատի արկա ուսուցման համակարգից մասնակցում է 245 ուսանող 20 կրթական ծրագրերից, հերակա 155 ուսանող 12 կրթական ծրագրերից և մագիստրատուրայի 159 ուսանող 22 կրթական ծրագրերից։ Այս տարի ԱՌՊՀ-ն կունենա 659 շրջանավարտ։ Ամփոփիչ ատեստավորման քննությունները, ավարտական աշխատանքների և մագիստրոսական թեզերի պաշտպանությունները կտևեն մինչև մայիսի 28-ը։